Երևանի ամենահին շենքերից մեկն է իմ հետևում։ Երևանում եւ ամբողջ Հայաստանում գործող միակ մզկիթը, Կապույտ մզկիթը։ Վերջին տարիներին այն իսկական մշակութային եւ կրոնական կենտրոն է այստեղ բնակվող իրանցիների եւ Հայաստան այցելող իրանցի զբոսաշրջիկների համար։ Էթնոգույներ հաղորդաշարի այս թողարկումը Հայաստանի իրանական համայնքի մասին է։ Իրան Պարսկաստան, պաշտոնական անվանումը Իրանի Իսլամական Հանրապետություն։ Իրանը պետություն է Արևմտյան Ասիայում։ Բնակչության թիվը ըստ վերջին պաշտոնական տվյալների հատել է 85 միլիոնը։ Պետական լեզուն պարսկերենն է, կրոնը՝ իսլամը։ 1920-ական թվականների կեսերին մզկիթը դադարեց գործել որպես կրոնական հաստատություն։ Այն վերածվեց ստեղծագործական տարածքի հայ գրողների, բանաստեղծների եւ մտավորականների համար։ Մզկիթը վերաբացվեց միայն 1996 թվականին։ Քանի որ ճիշտ նամազի ժամին են եկել, եկեք հասկանանք, թե ինչ կրոնական արարողություններ են այստեղ կատարվում։ بسم الله الرحمن الرحيم إنا أنزلناه في ليلة القدر وما أدراك ما ليلة القدر ليلة القدر خير من ألف شهر تنزل الملائكة والروح فيها بإذن ربهم من كل أمر Ինչ նշանակություն ունի Կապույտ մզկիթը Հայաստանում իրանական համայնքի կյանքում։ Բիսմիլլահիռահմանիռահիմ։ Մզկիթն Իսլամում յուրահատուկ տեղ ունի եւ համարվում է մուսուլմանների մշակութային, կրոնական եւ հասարակական կյանքի առանցքը։ Երևանի Կապույտ մզկիթը Հայաստանում ապրող իրանցիների կարևորագույն աղոթատեղին է եւ նրանց կյանքում նույնպես առանցքային դերակատարություն ունի։ Իսլամական մզկիթները պաշտամունքի, աղոթքի եւ մուսուլմաններին միավորող վայրեր են։ Երևանի Կապույտ մզկիթը այսպիսով Հայաստանաբնակ իրանցիների եւ մուսուլմանների համար հենց այս գործառույթն է կատարում։ Երևանի Կապույտ մզկիթը մի փայլուն գոհար է, որն իր շուրջն է հավաքում տարբեր դասի եւ զբաղմունքի մարդկանց, ուսանողների, դեսպանատան աշխատակիցների, ուսուցիչների, կրոնական եւ ավանդական միջոցառումների ժամանակ, ինչպիսիք են օրինակ Նովրուզը եւ Յալդայի գիշերը։ Կապույտ մզկիթում անց են կացվում տարատեսակ կրոնական միջոցառումներ, օրինակ ընդհանրական նամազը եւ Ռամադան ամսվա աղոթքները։ Ասեմ, որ Կապույտ մզկիթը միայն կրոնական վայր չէ, այն Իրանի եւ Հայաստանի մշակույթների եւ քաղաքակրթությունների յուրատեսակ խորհրդանիշն է եւ հենց այս հանգամանքով է պայմանավորված, որ աշխարի տարբեր տեղերից բազմաթիվ զբոսաշրջիկներ են մզկիթի հանդեպ հետաքրքրություն ցուցաբերում։ Կապույտ մզկիթը իր գեղեցիկ ճարտարապետությամբ եւ հին պատմությամբ անցյալի մի հիշատակ է։ Պարոն Ասադի, հայերը դարեր շարունակ պահպանել են Կապույտ մզկիթը եւ իրանցիներն այսօր այստեղ աղոթելու եւ հոգեվոր կյանքը պահպանելու հնարավորություն ունեն։ Ինչ է կարծում, ինչի մասին է դա խոսում։ Շատ ուշագրավ են Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդի գործադրած ջանքերը մշակութային, կրոնահավատալիքային եւ քաղաքակրթական այս կոթողի պահպանման գործում։ Այնպես ինչպես Իրանի Իսլամական Հանրապետությունում է հատուկ ուշադրություն դարձվում տարբեր կրոնների, ազգերի եւ ցեղերի պատմական ու քաղաքակրթական հուշարձանների պահպանությանը, այնպես էլ Երևանի Կապույտ մզկիթն է արժանացել Հայաստանի եւ հայ ժողովրդի հատուկ հոգացությանը։ Դա խոսում է այն մասին, որ հայազգը լինելով մշակութասեր եւ ունենալով պատմական ու քաղաքակրթական անցյալ, հակված է պահպանելու մարդկության այդ արժեքները։ Դա էլ է միավորում Իրանին եւ Հայաստանի ժողովուրդներին։ Կապույտ մզկիթը Հայաստանում ապրող իրանցիների ինքնության բաբախող սիրտն է, մուսուլմանների համար հոգեվոր հանգրվան է, ապահով եւ ջերմ մի օթևան, որը նաեւ Իրանի եւ Հայաստանի ժողովուրդների միջև մշակութային խոր նաղերսների հավերժական առհավատչան է։ Կապույտ մզկիթն այսօր երկու առաքելություն ունի՝ կրոնական եւ մշակութային։
Խորթային տարիներին, երբ բազմաթիվ կրոնական կառույցներ քանդվում էին, Կապույտ մսկիթը պահպանվել է հենց հայ մտավորականների ջանքերով։ Ասում են, հենց այս թթենու տակ էր սիրում ստեղծագործել Եղիշե Չարենցը։ Նրան այստեղ հաճախ են տեսել գրելիս։ Բոլոր նրանք, ովքեր հետաքրքրված են իրանական մշակույթով, այս կենտրոնում կարող են պարսկերեն սովորել և իրանական գրականություն ուսումնասիրել։ Իսկ աշխարհահռչակ իրանցի բանաստեղծ Հաֆեզի անունը կրող և արդեն 20 տարուց ավելի գործող այս գրադարանում մոտ 8000 կտոր գիրք է պահվում։ Այս մսկիթը միակ մսկիթն է 17-րդ դարից, որ պահպանվեց Երևանում, և մսկիթը այսօր արձանագրված է ՅՈՒՆԵՍԿՕ-ի գրքում որպես մշակույթային ժառանգություն, համարվում է Հայաստանի տեսարժան վայրերից մեկը, հետևաբար բազմաթիվ այցելուներ են ունենում աշխարհի բոլոր երկրներից, գրեթե ովքեր որ այցելում են Հայաստան, սիրով գալիս են և հետաքրքրվում են Իրանի այս կենտրոնով, որը ոչ միայն աղոթավայրն է մեր իրանցի բարեկամների, այլև, ինչպես տեսնում եք, մշակույթի մի օջախ է։ Այստեղ մենք այս րոպեին գտնվում ենք գրադարանում, որտեղ 8000 գրքեր կա, դասական իրանական գրքերը, հիանալի գրողներ կան, ինչպես Հայտնի, Ֆերդոսի, Հաֆեզ, Սադի և հազարավոր փիլիսոփաներ և գրողներ Իրանը տվել է ժողովրդին, համաշխարհային համբավ ունեն Իրանի գրողները և փիլիսոփաները։ Ըստ մեր հայտնի պրոֆեսոր Աճարյանի գրքի բառարանին, մենք 1400 բառեր ունենք, որոնք ընդհանուր արմատներ ունեն հայերենը և պարսկերենը։ Իսկ եթե իրանական մշակույթով ու կերպարվեստով եք հետաքրքրվում, ցուցասրահում իրանական մշակույթի բազմաթիվ նմուշներ կարող եք գտնել։ Կապույտ և կանաչ գույները իսլամական աշխարհում դոմինանտ գույներ են համարվում։ Եվ դուք եթե անցնեք մեր ցուցահանդեսը, դուք այնտեղ մեծ մասամբ կտեսնեք կապույտ կանաչ գույներով, ապսենները, դրանք մետաղյա են, ծածկված են էմալով և ամբողջ աշխատանքը ձեռքի է։ Ցուցադրվում է Իրանի Իսֆահան քաղաքի հայտնի Վանք եկեղեցին, որը նույնպես գրանցված է ՅՈՒՆԵՍԿՕ-ի գրքում, և Վանք եկեղեցի կողքը դրված է մի մսկիթ Իրանում, որ ինքնաբերաբար ցույց է տալիս Իրանի հանդուրժողականությունը քրիստոնեության նկատմամբ, հարգանքը։ Մենք միշտ համապատասխան ունեցել ենք հարգանք մեկս մյուսի նկատմամբ։ Պարսկական Կապույտ մսկիթը Հայաստանի կառավարությունը 99 տարի ժամկետով անհատույց վարձակալության է հանձնել Իրանի դեսպանությանը, որպես մշակութային կենտրոն օգտագործելու համար։ Անկախ կրոնական նշանակությունից մսկիթը վառ օրինակ է երկու տարբեր կրոնների, տարբեր մշակույթների և ազգերի խաղաղ գոյակցության։ Իսկ ես պարսկերենի դասի եմ շտապում, Վալերի Բրյուսովի անվան պետական լեզվաբանական համալսարանում Արմինա Սարգսյանը պարսկերեն է դասավանդում։ Համեցեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կարելի է։ Իհարկե, համեցեք։ Ես մասնակցեմ ձեր դասին, մի փոքր էլ խանգարեմ, լավ։ Սիրով, համեցեք։ Տիկին Սարգսյան, քանի որ այսօր քնություն է, ես էլ փոքրիկ նյութ ունեմ պատրաստած, եթե կարելի է գամ գրատախտակի մոտ, ես էլ փորձեմ իմ դասը պատասխանեմ։ Այո։ Սալամ, ես մամեման Դիանա, դարմաժ ջեդեկաբուդ, ման զաբանի ֆարսի յադմիգիրամ,
Այդքան է դեռ կարող եմ, ճիշտ ասած շատ վաղուց եմ սովորել կապույտ մսկիթում, այնպես որ հնարավոր է ժամանակաձևերը սխալացեմ կամ արտաբերումը խոսքերի եւ կարող եմ գրել։ Դա էլ եմ հիշում, եթե սխալվեմ, ներողություն եմ խնդրում, ինձ կարող եք ուղղել։ Մի րոպե։ Մոտ է գոնե։ Դիանա Մալենկո։ Ճիշտ եմ գրել ամեն բան։ Տիկին Սարգսյան, քանի տարի է ինչ պարսից լեզու եք դասավանդում Բրյուսելի անվան համալսարանում։ Արդեն 6 տարի է, որ դասավանդում եմ պարսկերեն։ Իսկ ձեզնից առաջ էլի դասավանդվել է։ Այո, դասավանդվել է, ես հիշում եմ, որ ընդուպ իմ դասախոսն է դասավանդել, պարոն Վրեժ Փարսադանյան։ Այ ինչ նպատակով են հիմնականում ուսանողները ուսումնասիրում պարսից լեզու։ Դե փաստորեն այստեղ երկրորդ եւ երրորդ օտար լեզու է որպես դասավանդվում զուգահեռ լեզուների եւ հիմնականում լրատվություն, զբոսաշրջություն եւ միջմշակութային հաղորդակցություն բաժիններում են դասավանդվում, այսինքն այդ ֆակուլտետներում է դասավանդվում։ Պետք է համապատասխանի նաեւ իրենց ծրագրերի։ Քանի որ պարսկերենը համարվում է տարածաշրջանային լեզու եւ հարևան երկրից կա զբոսաշրջիկների մեծ հոսք, ավելի պրոֆեսիոնալ սպասարկում ապահովելու համար մեր երկրում ընտրել եմ հենց պարսկերենը։ Ցանկանում եմ պարսկերեն սովորել նրանց լեզվի եւ մշակույթի համար։ Պարսկերենը համարվում է իսլամական աշխարհի հիմնական լեզուներից մեկը, ու ուսումնասիրելով եւ սովորելով լեզուն ծանոթանում ես երկրի մշակույթի, լեզվամտածողության եւ առհասարակ հենց իր մենթալիտետի հետ։ Հետաքրքիր էր բացահայտել իսլամական ժողովրդի մտածողությունը։ Ցանկանայի պարսկերեն լեզվի իմացությունը զարգացնել ավելի եւ գտնվել Իրանում, այնտեղի մշակույթի հետ ծանոթանալ եւ հետագայում ինչու ոչ նաեւ զարգանալ տեղում, հենց երկրի ներսում, ծանոթանալով իրենց մշակույթին, հետագայում արդեն ቱրիզմի ոլորտում զարգացնել թե մեր թե Իրանի զբոսաշրջությունը։ Հայաստանում մոտ 2 տասնյակ դպրոցներում դասավանդվում է պարսից լեզու, այ հետաքրքիր է հայ դասախոսներն են դասավանդողները թե իրանցիները։ Հիմնականում ուսուցիչները դպրոցների հայեր են, այո, իրանցի ուսուցիչ չունենք, որոնք ավարտել են իհարկե Երևանի պետական համալսարանը, արևելագիտության ֆակուլտետն են ավարտել։ Եվ ինձ համար շատ ուրախալի մի փաստ է պետք է նշեմ, որ այն բանակցությունները, որ տարվեցին, նորանշանակ դեսպանից շնորհակալություն հայտնեմ, որովհետև օրինակ 3 դպրոց, որոնք ընտրել են պարսկերենը, վերանորոգվեցին դեսպանատան հովանավորությամբ եւ պետք է կահավորվեն եւ տեխնիկապես, եւ սեպտեմբերից արդեն աշակերտները այդ պարսկերենի վերանորոգված եւ կահավորված լսարաններում են, տեխնիկապես զինված լսարաններում են, դասարաններում են անցկացնելու պարսկերենի դասեր, սա էլ կարող է ոգևորող հանգամանք լինել, նպաստել պարսկերենի դասավանդմանը։ Այսօր Հայաստանում քիչ չեն նաև Իրանից եկած ընտանիքները, որոնք տեղափոխվել են եւ իրենց գործունեությունն այստեղ են կազմակերպել, ինչպես Սեյեդ Ռեզանն օրինակ։ Բարևձեզ, պարոն Ռեզա, շնորհակալություն մեզ հյուրին գալելու համար։ Ման Սեյեդ Ռեզա Պանդարյան։ Ես արդեն 8 տարի է Հայաստանում եմ ապրում։ Բարի գալուստ իմ ռեստորան։ Պարոն Ռեզա, գիտեմ, որ մասնագիտությամբ խոհարար եք, հետաքրքիր է ձեր խոհանոցում միայն պարսկական ուտեստներ եք մատուցում, թե նաև հայկական։ Ման սարաշված ղազայի մելալ հասամ, տղասոս։ Ռեստորանի ճաշացանկում իհարկե հիմնականում պարսկական կերակուրներ են, բայց ես մատուցում եմ նաև հայկական ուտեստներ։ Կարող եմ պատրաստել իտալական պաստա եւ պիցա։ 7 տարի էլ Դուբայում եմ ապրել, այդ պատճառով նաև արաբական եւ նույնիսկ լիբանանյան ուտեստներ եմ կարողանում պատրաստել։ 7 տարի էլ Իրանում եմ ռեստորան ունեցել։ Հրաշալի է, առաջարկեք պարսկական որևէ ուտեստ, որը միասին կարող ենք պատրաստել։ Իհարկե, համեցեք մեր խոհանոց։ Պարոն Ռեզա, ինչ ենք այսօր պատրաստելու։ Մերսի։ Ամրուդ մոտ 4 տեսակի ուտեստ ենք պատրաստելու։ Այս մեկը ճուտի քաբաբ է, միսը մարինացված է զաֆրանով։ Պարոն Ռեզա, ինչու որոշեցիք ձեր գործունեությունը տեղափոխել Հայաստան, մանավանդ որ նախկինում աշխատել եք եւ Պարսկաստանում եւ Դուբայում։
Ճիշտ է, ես երկար տարիներ աշխատել եմ Իրանում եւ Դուբայում, բայց երբ 10 տարի առաջ որպես զբոսաշրջիկ այստեղ եկա, շատ սիրեցի Հայաստանը։ Հետո էլի 2-3 անգամ եկա, լավ ընկերներ ձեռք բերեցի եւ որոշեցի, որ պիտի այստեղ աշխատեմ։ Այստեղ մնալու առաջին պատճառը լավ մարդիկ էին։ Պարոն Ռեզա, արդյոք գտնում եք այն մթերքները, որոնք ձեզ պետք են Հայաստանում, թե ստացվում է, որ Իրանից էլ եք բերում մթերքներ։ Բայց ման թագրիբան մթերքների 90% ես Հայաստանից եմ գնում, բայց կան որոշ բաներ, օրինակ որոշ կանաչիներ եւ համեմունքներ, որ Իրանից եմ բերում։ Զաֆրանը եւս Իրանից է բերված, որոշ տեսակի լոբիներ, բայց հիմնականում մթերքները, այո, Հայաստանից են։ Պարոն Ռեզա, խնդրում եմ ներկայացրեք ձեր հյուրերին։ Շնորհակալ եմ, որ դուք եկել եք իմ հյուրն այսօր, իսկ սեղանի շուրջ Հայաստանում ապրող իմ իրանցի ընկերներն են Բահարե Սաբախին եւ նրա մայրը Աբդուլ Ռեզան, իմ ընկերը եւ որդիս Սեյեդ Փանջալի։ Շնորհակալություն, շատ ուրախ եմ ձեզ հետ հաց կիսելու համար եւ պարոն Ռեզա, մեր լայն տեսականի ունենք սեղանին, խնդրում եմ ներկայացրեք, արդյոք սրանք պարսկական ավանդական ուտեստներ են։ Հավիկ հաբաբը զաֆրանով, որը միասին պատրաստեցինք, ղորմ սաբզին, որը շատ ընդունված է Իրանում, չամիչով եւ չրերով փլավը, գարան մայչա, որը եւս տարածված ուտեստ է Իրանում, շիրազի աղցան, մածուն, վարունգով։ Պարոն Ռեզա, դուք քանի տարի է ինչ ապրում եք Հայաստանում եւ արդյոք շատ է տարբերվում կյանքը Իրանում եւ Հայաստանում։ Մեն հոդուդե 4 սալի։ Թեև 18 տարի Իրանում չեմ եղել, բայց պիտի խոստովանեմ, որ հայ եւ իրանական մշակույթը շատ ընդհանուր կողմեր ունեն։ Հրաշալի մարդիկ են Հայաստանում ապրում։ Ես այստեղ ինձ շատ լավ եմ զգում, քանի որ հրաշալի հայ ընկերներ ունեմ այստեղ։ Նրանց հետ հաճախ ենք հանդիպում։ Շատ լավ ընկերություն ենք անում հայերի հետ։ Բահորե, դուք եւ ձեր մայրիկը որոշել եք տեղափոխվել Հայաստան, ապրում եք այստեղ, ինչու որոշեցիք այստեղ գալ եւ ինչ գործունեություն եք ծավալում։ Քուիրիկս այստեղ է ապրում։ Հայաստան տեղափոխվելու գլխավոր պատճառը հենց քուիրիկիս կողքին լինելն էր։ Պարբերաբար մեկնում եմ Իրան, հետո էլի գալիս եմ Հայաստան, աշխատանք ունեմ այստեղ։ Մի մասնավոր ընկերությունում որպես տվյալագետ եմ աշխատում։ سگل باغ تمنا رو بنازم عد و بالای تو رعنا رو بنازم سگل باغ تمنا رو بنازم تو که با عشق گری از همه دل میبری من شیدا میکنی چرر میرخصی تو که با موی طلا عد و بالای بلا اطر برپا میکنی چرر میرخصی عجب بالای تو رانا رو بنازم. زمانی که ما وارد خاک ارمنستان شدیم با استقبال می تاری առաջին անգամ Հայաստան եկանք եւ երբ պարոն Ռեզան այս տարի մեզ հրավիրեց ռեստորանում նվակելու, երկելու, մեծ սիրով համաձայնեցինք եւ նորից եկանք, քանի որ մեր նվակած մեղեդիները այստեղ շատ են սիրում։ Մեզ հայերը շատ լավ են ընդունում, շատ շնորհակալ ենք դրա համար։ Գուցե մեր մեղեդիների մեջ էլ ինչ-որ նմանություններ կան եւ հոգեհարազատ է մեր երաժշտությունը հայերի համար։ Ամեն դեպքում շատ շնորհակալ ենք մեզ լավ վերաբերվելու եւ ընդունելու համար։ Շատ երաժշտասեր է հայ ժողովուրդը եւ մեր երաժշտությունն ու երգերն էլ դուր են գալիս հայերին։ Եվ դա է հիմնական պատճառը, որ որոշեցինք մնալ եւ նվակել այստեղ։ Անգամ երբ փողոցում ենք նվակում, մեծ ընդունելության են կարժանանում հայ ունկնդրի կողմից։ Դրա համար էլ առանձնապես կապ չունի, այստեղ ենք նվակում թե փողոցում, այս երկրում մենք մեզ լավ ենք զգում։ Իմ շոցողիր հրացա, ու իմ սերը մորացա, ու իմ սիրտը կորտրելով ու դարի ադերացա, իմ շոցողիր հրացա, ու իմ սերը մորացա, ու իմ սիրտը կորտրելով ու դարի ադերացա, թե արի արջան, շոցարի արջան,
Այս անգամ պատմեցինք Հայաստանում իրանական հետքի, պատմության, մշակույթի և մեր հարաբերությունների մասին։ Իսկ թե որ համայնքում կհանդիպենք հաջորդ անգամ, կիմանաք մեկ շաբաթից։ Բաց չթողնեք։